Քանի որ ամբյոնից ասված հնչեցրեք ուղիղ հարցեր, որին կտրվեն ուղիղ պատասխաններ, հնարավորինս կփորձեմ ուղիղ ձևակերպել իմ հարցերը։ Այսօր ադրբեջանցի սահմանապահները հայտնվել են Սյունիքում, որովհետև դեկտեմբերի 18-ին եղել է զորքերի հետքաշման հրաման, որը նախատեսված չի եղել նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Հիմա հարցս շատ հստակ է. Զորքերի հետքաշման հրամանը եղել է բանավոր, թե գրավոր։ Ինչ է այն մարդու անուն ազգանունը, ով հնչեցրել է նման հրաման, արդյոք անվտանգության խորհրդի նիստ տեղի է ունեցել նման որոշում կայացնելուց առաջ։ Եվ երկրորդ հարցը, վերջերս կառավարության ղեկավարը տարբեր բանակցությունների է մեծ հաշվով մասնակցում, օրինակ Ռուսաստանի Դաշնության ղեկավարի հետ հանդիպումից հետո ընդամենը հերթապահ հաղորդագրություն է տարածվում, պարզապես արձանագրելու, որ նման հանդիպում եղել է։ Այսինքն բովանդակային առումով հայ ժողովուրդը որևէ մեսիջ չի ստացել։ Կամ օրինակ Վրաստանի վարչապետը, ով հանդես է եկել այսպես ասած միջնորդական առաքելություն կատարելու հանձնառությամբ, գնացել է Ադրբեջան, հետո եկել է Հայաստան, տարբեր քննարկումներ է եղել և մենք ընդհանրապես ֆիքսել ենք, որ նա կատարել է այդ քայլերը։ Դե բովանդակային առումով ինչպիսի բանակցություններ են եղել, մեզ ևս չի տեղեկացում։ Ես կխնդրեի, որ շատ հստակ ասվել, թե բովանդակային ինչպիսի բանակցությունների մասին է խոսքը։ Արդենք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Սյունիքի հետ կապված ես այս հարցին պատասխանել եմ ես ամբյոնից, ես երբևէ հրաժարվել եմ, որ ես այդ որոշման պատասխանատուն եմ, երբևէ տենց բան եղել է, գրավոր ա եղել, թե բանավոր ա եղել, կոնկրետ ասում եք նախարարը գրավոր ա տվել, թե բանավոր ա տվել, իրենց ընթացակարգերով են տալիս հրամանները, քննարկում եղել ա, այո եղել ա, անվտանգության խորհրդի նիստ չի եղել, բայց անվտանգության խորհրդի գործնականում բոլոր անդամները, Սյունիքի մարզպետը, արտաքին գործերի նախարարը, որ ասում էր մենք տեղյակ չենք, նախարարի տեղակալը հետո, որովհետև ինքը գործուղման էր, մասնակցել են այդ քննարկմանը, այդ քննարկման տեղի ունեցել կառավարությունում, և որոշումը կայացվել, ինչու է կայացվել այդ որոշումը, որոշումը կայացվել է հասցեագրելու համար ձեր հիմա հնչեցվող քննադատությունները, կայացվել է պատերազմից խուսափելու համար, որովհետև իմ համոզմունքը այն էր, որ եթե այդ որոշումը չկայացվեր, այնտեղ ռազմական գործողություններ էին սկսելու, և իրոք Սյունիքում մենք ունենալու ենք խնդիրներ, ես ձեզ 100 անգամ և ասել եմ, ինչի մենք ընդեղ էինք կանգնած, մենք դրանից 10 կիլոմետրներ առաջ էինք կանգնած, մենք եկել հասել ենք ցավոք սրտի այդտեղ։ Այո, այդ որոշումը կայացվել է, և որոշումը կայացվել է նաև այն տրամաբանությամբ, որ բանակցային քննարկումների ընթացքում եղել է ամբռնում, որ մենք 7 շրջաններ, այո, պետք է հանձնենք, այդ տարածքները հանձնվել են 7 շրջանների մաս լինելու բերումով, ինչու են 7 շրջանների մաս, էլ ինչքան էլ ձեզ դուր չգա, այդ վարչատարածքային բաժանման մասին օրենքով դա արձանագրված է, դա նորություն չի։ Դուք նախորդ անգամ հարց եք տվել, ասել եք բանը, բանավոր պայմանավորվածությամբ տենց բանը եղել, ես ասել եմ, իսկ մենք երբ ենք ասել, որ բանը եղել է բանավոր, պայմանավորվածությունը եղել է բանավոր։ Ասել եմ իմ ուղերձում ես հայտարարություն եմ արել, որ Եռակողմ թուղթ է պատրաստվում ստորագրելու նախորդ օրերին, հետո ինքս հարց եմ տվել, կարող եք ասել, ստորագրվեց այդ Եռակողմ ֆորմատով թուղթը, ոչ, Եռակողմ ֆորմատով թուղթ չի ստորագրվել, ինչու մենք այդ ինֆորմացիաներին չենք սենց կիսատ պրատ ասում, Հայաստանի շահերի ձելնելով, որովհետև կարծում ենք, որ ընդեղ ինֆորմացիաներ կա, մենք գաղտնիք չունենք։ Ես եմ ասել, ես իմ ուղերձում ասել եմ այդ ամեն ինչը նախորդ օրերին, հիմա ես ուզում եմ հասկանամ այդ բանը, էլի այդ բանը թակարդ է լալում ընդդիմությունում ես համար, որ մենք գանք և հարցին պատասխանենք և մի բան ընենք չասենք, մենք ամեն ինչ ասում ենք, էն ինչ որ, ես տեսեք պա Մինասյանն էլ ասում է, մի հատ ուրիշ դրմբաց նիստ հրավիրենք, և այդ դրմբաց նիստ հրավիրեք նույն հարցերին, բան, նույն հարցերին նույն պատասխանն ենք տալու, են ինչ-որ հնարավոր է ասել դրմբաց, բայց անկախնայինս դուք ինչ կարձագանքեք, ես երկրորդ մասին արձագանքելու եմ, փորձեմ համենայն դեպս արձագանքել հարցի երկրորդ մասին Ռուսաստանի Դաշնության նախագահի և Վրաստանի վարչապետի հետ
ունեցած հանդիպումների վերաբերյալ, որպեսզի չստացվի, որ կիսատ թողեցի։ Արձագանք։ Ես այս հարցը հնչեցնում եմ, որովհետև Պաշտպանության նախարարությունն ինձ պատասխանում է, որ լիազորություն չունի ասելու այդ հրամանը եղել է բանավոր թե գրավոր, միջդեռ դուք ձեր խոսքում ասում եք, այդ ինչ մի խնդիր է, նախարար հրամանը տվել, ինչ կապ ունի բանավոր թե գրավոր, այդ դեպքում խնդիրը որն է, որ չեն ասում, թե ինչու են ասում, որ լիազորություն չունեն նման բան հայտարարելու, այստեղ խնդիր է առաջանում։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ այն մարդու անուն ազգանունով հրաման է տվել հետ քաշվելու Վաղարշակ Հարությունյանը։ Ոչ, ես եմ տվել հրաման հետ քաշվելու, Վաղարշակ Հարությունյանը իրականացրել այդ հրամանը։ Դուք անմիջապես զինված ուժերին, այսինքն հրաման եք տվել հետ քաշման, այստեղ մի փոքր եւ անվտանգության խորհրդի նիստի մասին, երբ որ խոսում եմ, ինչու եմ ասում, որովհետեւ մեկ մարդ միանձնյա անվտանգային հարցերով պայմանավորված նման որոշում չէր կարող կայացնել եւ անվտանգության խորհրդի նիստը հենց դրա համար է նախատեսված եւ արդյոք հնարավոր չէր գոնե ինչ որ կերպ խուսափել օրինակ ստրատեգիական նշանակության ճանապարհները մեր վերահսկողության տակ պահելուց կամ ստրատեգիական նշանակության որոշ բարձունքներ մեր վերահսկողության տակ պահելուց։ Հիմա ես ձեզ մի զարմանալի բան կասենք, այդ որոշումը կայացվել է ստրատեգիական նշանակության ճանապարհը չկորցնելու առնվազն ինչ որ ժամանակ նկատառումով։ Այդ ձեզ ինչի է թվում, որ տենց դուք ամեն ինչ Դենց լավ պատկերացնում եք, մենք ոչ մի բան չենք պատկերացնում։ Ձեզ ինչի է թվում, որ դուք տենց Սանասարի համար կռիվ եք տալիս, մենք տենց առավոտի ծիրիգու մտածել ենք, թե Սանասարն ու Բաղդասարը ոնց հանձնենք հակառակորդին։ Ինչի է թվում, այդ ինչի՞ց է այդ տպավորությունը։ Եվ էլի եմ ասում, այդ թակարդ հարցեր տալու անհրաժեշտություն չկա։ Ուղիղ հարց եք տալիս, ասում եմ ոչ, ձեզ թվում է, որ ես պետք է ասեմ, այո, Վաղարշակ Հարությունյանն այդ հրամանը, ես եմ, պատասխանատուն ես եմ, անձամբ, և միանձնյա ես եմ, բայց այդ որոշումը չեմ կայացրել, տենց մեկ էլ վերեմ կացի, ասեմ որոշում կայացնեմ, դրան նախորդելա քննարկումներ, ամենատարբեր կազմերով, անվտանգության խորհրդի անդամներով, այդ առիթով ֆորմալ Անվտանգության խորհրդի նիստ չի իրավիրվել։ Անվտանգության խորհրդի լիազորություններն ունի, բայց խորհրդակցությունն ա եղել, որին մասնակցել են Պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, արտաքին գործերի նախարարը, Սյունիքի մարզպետը, փոխվարչապետը, չգիտեմ երկու փոխվարչապետը, թե փոխվարչապետը, սահմանապահ զորքերի հրամանատարը, գլխավոր շտաբի օպերատիվ վարչության պետը, մի անգամ չի եղել, 5-6 անգամ եղել ա քննարկում։ 5-6 անգամ եղել է քննարկում։ Բանակցություններ են եղել, մեկնում ա եղել, պայմանավորվածություն ա եղել, գրավոր պայմանավորվածություն ա եղել։ Բայց այդ որ ասում եք, բան, ասում եք Սյունիքա եկե, ի վերջո ասում եմ, պետք ա կողմնորոշվենք, մեր պատկերացրած Հայաստանը որն ա, կամ մեր պատկերացրած Հայաստանի Հանրապետությունը որն ա, կամ էլ շատ ճիշտ դիտարկում ա անում, ասում ա, պատգամավորն ասում ա, բանի Արցախի 72% բանը օկուպացված ա, իսկ ձեր ծրագրում կա բանը Շուշին և Հադրութը ազատագրելը կամ դե օկուպացնելը, բայց ինչի՞ չեք հարց տալիս, ասենք, իսկ ձեր ծրագրում կա Սանասարը դե օկուպացնելը, ինչի՞ չեք հարցնում։ Կամ նոյեմբերի 9-ի հայտարարության մասին խոսում եք, նախընտրել 8 ամիս քաղաքական պայքար եք վարել, մի անգամ ասել եք, որ մենք գալու ենք եւ Հայաստանի ինստորագրությունը նոյեմբերի 9-ի հայտարարության տակից հանելու ենք, ասել եք մի անգամ, այսօր հայտարարեք, հաջորդ հարցը ով ա, հայտարարեք, որ դուք հանելու եք բանը Հայաստանի ստորագրությունը իշխանության գալու դեպքում այդ հայտարարության տակից հանելու եք։ Շնորհակալություն։ Հա, դե ժամանակ չմնաց։ Շնորհակալություն, պարոն Օհանյան։ Էս կառավարման կետը կառավարության շենքն է։ Էս ժողովրդուքի, էս ամեն ինչը լուրջ է կանում։ Հիմա ձեր աշխատասենյակը իսկ որտեղ ա եղել։ Իսկ այն որ սենյակի որ աթոռին էիք նստած արդյոք, իսկ այդ ժամին այն դեղի ժիգունին էլի անցավ հանրապետությանը։ Ժողովրդի պարոն Օհանյան, ի՞նչ եք ուզում։ Լռություն, Դալիճյան։
հարց տվեք, պատասխանենք։ Բանակցությունների մասին ձեր հարցին չպատասխանեցի, որովհետև դուք ժամանակը դուք եք խախտեցի, ես եմ խախտեցի։ Չկա, շատ գոհ եմ մոսկովյան բանակցություններից այդքան լավ։